Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական երկու հերթական թողարկումն է բարձրացի։ Արմենիա մշակութային միությունը կնշե 30-ամյա Հոբելյան ագա միջոցառմամբ։ Հսկա լոտը հայերու բարեկամական միության օգնության համար։ Շուշիի մեջ մզկիթ և թանգարան կգառուցեն 100-ամյա իրականացված ցեղասպանության նվիրված ավերված հուշակոթողին տարածքին մեջ փածված թրոշին հրապարակը։ Մոնումենտ ոչ։ ՆԱՏՕ-ի միջազգային ռազմական շտաբի պետ Անուշ Ադամչի խորհրդարանի պատվիրակությունը այցելած է հայրենիքում իրականացված ցեղասպանության հուշահամալիր։ Զարդաշրջանային էսկալացիան ազդեցությունը Լիբանանահայ համայնքի վրա։ ՕԱՍ-ի գլխավոր քարտուղարը ընդունած է Մարիամ Ալբանյանին քննարկելու Արցախեն տեղահանված հայրը վերադարձի աշխավորելու անհրաժեշտությունը։ Փակվի կառավարությունը զինքը կբահե մաֆիոզ խմբավորման բեսփոլ Քավան։ Արմենիա մշակութային միությունը նշելու է 30-ամյա գուրբաթ 25 հոկտեմբեր Բուրգելե Վալանս սրահին մեջ միջոցառման ընթացքը կներկայացվի 30 տարվա գործունեության և իրադարձություններու պատկերային ամփոփում, ինչպես նաև Վալենսի քաղաքապետ Նիկոլա Դարագոնին կշնորհվի Արևմտյան Հայաստանի հայրենիքի մեդալը։ Արմենիան հիմնադրված է 1994 թվական Վալանսին մեջ միության նախագահ Գրիգոր Ամիրզայան կնշե, որ այն հիմնվեցավ ընկերներու և մտերիմներու մասնակցությամբ նպատակ ունենալով ամրապնդիլ հայ-ֆրանսական գաբերը և պահպանիլ հայկական մշակույթը։ 30 տարվա ընթացքում Արմենիան կազմակերպած ավելի քան 600 մշակութային, զբորդային և հայրենասիրական միջոցառումներ, որոնց մեջ շատերը մեծ հաջողություններ ունեցած, ինչպես օրինակ 3 հսկաներ երկին երեկոն Փադալյանի, Համբարձումյանի և Մաթևոսյանի մասնակցությամբ, ինչպես նաև Ֆրանսա-Հայաստան ֆուտբոլային հանդիպման ցուցադրությունը։ 19 հոկտեմբեր տեղի ունենա մեծ լոդո հայերու բարեկամական միության գազմագերբության խաղարկության հիմնական մրցանակներին են մեկ շաբաթվա հանգիստ Թունիսին մեջ, հանգստյան շաբաթավերջ Վենետիկի մեջ էլեկտրական սկուտեր, քնմավը գայականներ և այլ արժեքավոր նվերներ։ Այս միջոցառումը նպատակ ունի աջակցել միության ծրագրերը և բարեգործական նախաձեռնությունները։ Մասնակիցները կսպասվի հետաքրքիր և ուրախ երեկո հիանալի մրցանակներու խաղարկությամբ։ 2024 թվական 20 սեպտեմբեր Բաքվի նախագահ Էհլամ Ալիևի Շուշիի այցելության ատեն մասնակցեց Թրոշի հրապարակին փացմանը, որը կառուցված է հայրենիքում իրականացված ցեղասպանության զոհերը նվիրված հուշարձանին վայրի մեջ։ Այն ոչնչացնել են ետք, կնշվի, որ հոս կառուցվելու են նաև յախտանակի թանգարան և նոր մզգիթ։ Հայրենիքում իրականացված զոհերի հուշարձանին տեղը ասկառուցներու կառուցումը կօգտորեն խախտե հայ ժողովրդի մշակութային իրավունքները։ Այս ոչ միայն ժառանգության ոչնչացման արդյունք, այլև հայ գագաթնիկության ժխտման փորձ, Ադրբեջանի ազգործողությունները կհագասեն միջազգային նորմերը, ներառյալ հայկական 1994 թվական համաձայնագիրը և ՄԱԳ-ի մշակութային իրավունքներու պաշտպանությանը։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը կդատապարտե բոլորեն մարդոց, ովքեր առանց պաշտոնական թույլտվության կոտնահարեն Արցախի մեջ գտնվող իր տարածքին Սուրբ Հողը, մեղսագից լալով Փակվի իշխանություններու կողմեն ատոր ու գուբացմանը։ Աշխատանքային այցով Հայաստան ժամանած ՆԱՏՕ-ի միջազգային ռազմական շտաբի պետ գեներալ լեյտենանտ Անուշ Ադամչակին գխավորած պատվիրակությունը 03 հոկտեմբեր այցելած է հայրենիքում իրականացված ցեղասպանության հուշահամալիր։ Հյուրերը թիմավորած են հայրենիքում իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտին թանգարանային աշխատանքներու քիզով փոխտնօրեն Լուսինե Աբրահամյան։ Աններու եկցածը դեպի հայրենիքում իրականացված ցեղասպանության հուշահամալիր ներգրավելով հուշահամալիրի ստեղծման պատմությունը։ Հայրենիքում իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտին փոխտնօրենը անդարձ է գադարած նաև Ձեռնագաբերդին դարած քանցյար Թարավերջին Ադրբեջանի Սումքայթ, Կիրովաբադ, Փաքու քաղաքներու մեջ ադրբեջանական կառավարության գազմագերպած կոդորածները զոհ գնացած այլ միջադակին տեղադրված 3 խաչքարերու և Արցախյան Քոյամարդին տարիները հուշաբադին թիմացի հատված ուղակավորված 5 ազատամարտիկներու պատմությունները, շեշտելով կապը տեղի ունեցածին և հայրենիքում իրականացված ցեղասպանության միջև։ Բարձրաստիճան զինվորականներ ծաղիկներ են դրած անմարգրագինքով և 1 րոպե լռությամբ հարգած հայրենիքում իրականացված ցեղասպանության անմեղ զոհերու նիշատակը։ Պատվիրակության անդամներ շրջած են նաև հայրենիքում իրականացված ցեղասպանության թանգարանին մեր ծանոթացած է մշտական ժամանակավոր ցուցադրությունները, որը մեր ետք պատվիրակության ղեկավար Յանուշ Հաճակ քրարում է կատարած պատվավոր հյուրերու հուշամադյանին մեջ։ Իսրայելին հարձակումները Լիբանանի վրա ծանր ազդեցություն են թողած հայկական համայնքին վրա։
Դատաշրջանային վերլուծաբան Եղաթաշ Չյան Վիքլին տված հարցազրույցի մեջ նշած է, որ ընդհանգությունները նույնքան ազդած են Լիբանանահայերու, որքան բոլոր համայնքներուն վրա։ 01 հոկտեմբերի Իսրայելն խուժած է Լիբանանին հարավ, ինչ հաջորդած է երկու շաբաթ դևող օթային հարցագումներու, որոնք ըստ Իսրայելի ուղղված էին Հեզբոլահի ենթակառուցվածքները։ Պաշտոնական տվյալներով ավելի քան 1000 մարդ է զոհված, իսկ 1 միլիոնը դեղահանված է։ Թաշչյանը նշած է, որ հումանիտար վիճակը ծանր է, դպրոցները փակ են, կործանը դժվարությունները ունեցած արտահանման և ներմուծման սահմանափակումներու պատճառով։ Փաթյար երկրի մեջ կրնասկսվել նոր արտագաղթին Ալեք Թաշչյան նաև քննադատած է Արեմեդյան մեդիան, նշելով, որ ԱՍ հագամարտությունը կներգրավվի որպես Իսրայելի և Հեզբոլահի միջև, բայց իրականության այն պատերազմի է նման ընդդեմ լիբանանյան ժողովրդին։ Թաշչյան նաև նախազգուշացած է, որ Ադրբեջան կռնա օգտագործել մերձավոր արևելքի մեջ ստեղծված իրավիճակը հարձակվելու Սյունիքին վրա, նպատակ ունենալով վերահսկել Զանգեզուրի միջանցքը։ Գիշենք, որ նախագահ Արմենակ Աբրահամյանը շատ ազդված է Լիբանանի մեջ տեղ ունեցող իրադարձությունները, իսկ զբաղներ ցավակցություններ հայտնած իսրայելական ռմբակոծություններու զոհ դարձած Լիբանանի ժողովուրդը։ Ամերիկյան պետություններու կազմակերպության գլխավոր քարտուղա Լուիս Օլմագրո ընդունած է Սոցինտրին փոխնախագահ համաշխարհային հայկական ազգային խորհրդի անդամ և Արցախին ժողովրդի հիմնարար իրավունքներու պաշտպանության կոմիտեի անդամ Մարիոն Ալպանդյանը։ Ալմագրո և Ալպանդյան քննարկած են տեղահանված հայերու Արցախ վերադարձի երաշխավորելու անհրաժեշտությունը, հերազմագերիներու ազատ արձակումը և Արցախի մեջ հայկական մշակութային ժառանգության ոչնչացման դադարեցումի վերաբերյալ հարցեր։ Եվրոպական խորհրդի խորհրդանական վերահսկողի մեջ իմ ելույթից մեջ ես խոսած եմ ՓԱԿՎ-ի անդամակցության հարցին շուրջ, ընդգծելով սեփական քաղաքացիներու նկատմամբ բացահայտ չարաշահումները, ինչպես նաև Արցախին քաղաքացիներու նկատմամբ զարացուցիչ պահվածքը։ Այսօր մասին Alpha News-ի նշած է Եվրոպական խորհրդի խորհրդարանական վերահսկողի լանդտացի պատգամավոր Փոլ Քավան։ Անփաստ որ Ադրբեջանը թույլ չի տալու որևէ մեկը իրական ուսումնասիրել, թե ինչպիսին է իրավիճակը երկրի մեջ, այն փաստը, որ անոնգեղծած են ընտրությունները և կգործեն որպես իսկական մաֆիա, մեզի կհուշե, որ եթե մենք ատխնդիներով չզբաղվենք վերահսկողին մեջ, ապա կգործունք վստահությունը որպես իրավապաշտպան կազմակերպություն։ Ես այդ հայտարարության նրաց եմ Փանավեճի Ատեն և քիչ մտահոգված եմ, որովհետև շատ պատգամավորներ հակառակ տեսակետը հայտնած են ասելով, որ ես հիմա խոսության ժամանակն է։ Հոդված նշանակությունը կնակարդարվես ամնիատիվին գայքը։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։